մեր ուժը հայտարարություն է տարածել, որ վերցնելու է մանդատները։ Իմ հարցով դեռ ժամանակ կա, ասել եմ, որ անպայման այդ մասին բոլորի այսպես ծածուկ չէ, բարձրաձայն, նաև հայտարարությամբ ելույթ կգամ, մինչև ինձ հայտարարությամբ նաև ելույթ կգա Գյումրու քաղաքապետը այնտեղից և անպայման կիմանաք։ Իմ ցանկությունը միակն է, որ Հայաստանի Հանրապետությունը րոպե առաջ, օր առաջ միասնական դառնա, ուժեղ դառնա և հզոր դառնա։ Դա է այդ ցանկությունները, ասեմ, քաղաքական դաշտի ցանկությունները պետք է ուղղված, միտված պետք է լինեն միայն ու միայն ի բարօրություն Հայաստանի Հանրապետությանը։ Չպետք է անձի բարեկեցության կամ, չգիտեմ, կոմֆորտին ուղղված լինեն։ Դրա համար ես ժամանակ ունեմ, կպատասխանամ անպայման, ասելու եմ, ասեմ ձեզ։ Ուրեմն գաղտագողին ոչինչ չենք արել, չենք անելու, ինչ որ անելու ենք, ի ցույց Հայաստանի Հանրապետության, առաջնահերթ Գյումրու քաղաքի շահերից բխելով, ըննելով ենք անելու ամեն ինչ և կհայտարարեմ։ Ժամանակ դեռ կա։ Համար։ Հիմա այդ միասնականությունը իրենից ինչ է ենթադրում, որ դուք հիմա որոշեք գնաք։ Այսինքն այստեղ այլ հարցերով էլ է պայմանավորված, ինչ հարցեր կան, որոնց սպասում եք։ Չէ, չէ, ուրիշ հարցի պատասխանեցի։ Կոնկրետ ասեցի, կոմֆորտից ելնելով չէ, մանդատի վերցնելը, ասեցի, կոմֆորտից ելնելով չէ, մեր նպատակն է միակն է, ոչ թե մանդատը կամ քաղաքապետի պաշտոնը կամ այլ նախարարի պաշտոնը, այլ, ասեմ, Հայաստանի Հանրապետության հզորացմանը, ուժեղ Հայաստանի Հանրապետություն ունենալն է։ Հիմա ուզում եմ հասկանալ քաղաքական Դե ես ասեցի, պատասխան։ Հրապարակում եղավ, որ կոալիցիոն իշխանությունը ձեր, այսպես ասած, որոշելու է Լիզա Գասպարյանի թեկնածությունը առաջադրել։ Նման քննարկում ունեցել եք, Ոչ, չի եղել այդպիսի բաներ, իսկ մնացածը կարող եք ուղղել համապատասխան խմբակցությանը հարցերը։ Դեպքում ձեր մանդատ վերցնել չվերցնելու հետ կապված պատասխանել եմ արդեն հարցը։ Ունեցել եք։ Այդ հարց ոչ, դա էլ չի եղել։ Փաշինյանը հայտարարել է, որ արտահերթ ընտրություններ պետք է անցկացվեն Գյումրիում։ Այս առումով ինչ տեսակետ ունեք և արդյոք մտահոգություն չունեք, որ հենց այդ արտահերթ ընտրությունները լինելու պարագայում դուք ոչ քաղաքապետարանում կկարողանաք պահպանել ձեր մանդատները և ոչ էլ կկարողանաք, օրինակ, Ազգային ժողովում այդ մանդատը ունենալ, եթե, օրինակ, հրաժարվեք։ Ճիշտն ասած, մեխանիզմները մինչև հիմա մենք չենք պատկերացնում, թե ոնց կարող են 30,000 և ավելի քվե ստացած քաղաքական ուժերին և քաղաքացիների քվեները հաշվի չառնեն և ինչ որ փոփոխություններ կատարեն Գյումրու քաղաքում, որոշակի ինչ որ տեղեկություններով այդ հայտարարեցի ավագանու նիստին էլ, որ ուզում են ինչ որ վարչական համայնք միացնեն և այլն, և հայտարարել եմ, որ դա անընդունելի կլինի քաղաքի համար, հետո էլ այսպես ասեմ, եթե ավելի խորը գնան, ընտրությունների տանեն, կարծում եմ, որ համապետական և քաղաքային ընտրությունները երբեք ու երբեք չպետք է շփոթել իրար հետ, որովհետև միշտ էլ քաղաքի ընտրությունները ավելի ուրիշ արդյունքներ ցույց տալիս, քան համապետական ընտրությունները։ Օրինակ, ՀՊ-ի տապալումը արդեն երկրորդ անգամ, եթե չեմ սխալվում, դա չի հուշում, որ իրենց համար կարող է խնդիր չլինել, օրինակ, մի ընդդիմադրի հետ կապված ինչ-որ խնդիրներ ստեղծել ու մշտապես տապալել ընտրություն, քվորումը։ Հնարավոր, կարող են անել այդպիսի բաներ։ Դա չի հանգեցնելու հենց արտահերթի։ Դե, ըստ երևույթին, եթե այդ ուղղությամբ գնացին, այդ մեթոդներին դիմեցին, ինձ թվում է նորից արդեն Գյումրու քաղաքի քաղաքացիները դրա պատասխանը պետք է տան քվեով։ Ինչ ասեմ, պետական ռեժիմ նոր աշխատավ, ես դրա դեմն ինչ անեմ էլ։ Պարոն Առաքելյան, որոշումը մանդատ հետ քննարկում եք մանդատի հարցը ձեր, ինքը որ մանդատին է ավելի հակված, ավագանու, թե Ազգային ժողովի։ Դեռ այդպիսի քննարկումներ չեմ ունեցել պարոն Ղուկասյանի հետ։ Սպասում ենք, տեսնենք։ Ինչին եք սպասում։ Ամսու 17-ին, որ կարողանանք արդար վճիռ կայանա և պարոն Ղուկասյանը գա և մասնակցի իր աշխատանքներին։ Պարոն Առաքելյան, որոշումը մանդատ վերցնել չվերցնելու մասին է, միայն թե, օրինակ, հնարավոր է որոշում լինի, որ հրաժարվեք և ավագանու մանդատից և նաև խորհրդարան չգործուղվեք, որովհետև դուք ամեն դեպքում խոցելի թեկնածու եք քրեական գործերով անցնող։ Եթե հիմա այստեղ Այս երկրում անխոցելի մարդ չկա, այրուձներից հետ խոցելի են։ Այդ որոշումը քննարկում է։ Ինձ թվում է ձեզ էլ էին ասել, որ ես չլինեմ վարչապետ, դուք էլ կխոցվեք։ Ձեր հանդեպ է հետապնդումներ։ Այս երկրում անխոցելի մարդ չկա, չեմ կարծում դա ինչ որ խոցելիություն եւ այլն, դրան ոչ էլ, այսպես ասեմ, մեր ուժի մեջը քննարկումների են անդրադարձել, որովհետեւ մեր ուժի ղեկավարից հետ սկսված, պարոն Սամվել Կարապետյանից հետ այսօր հետապնդման մեջ է գտնվում, անհարկի տնային կալանքի տակ է գտնվում։ Բոլոր ընդդիմադիր ուժերն էլ խոցելի դաշտում են գտնվում։ Այդպես որ այնք ուրեմն ազգային ժողով մարդ չգնա պատգամավորություն եւ այսպես կներեք արտահայտությանս վեշավտալի, վարշավտալի եղնի իրենց համար, չէ, չի լինելու այդպես։ Կարծում եք Պարագայում իրենք շատ ավելի, այսպես ասած, հա, կարող են միանգամից խափանման միջոց ձեր նկատմամբ փոխել եւ տանել կալանքի։ Ազգային ժողովի պատգամավորի պարագայում պիտի հա դատախազ մտնի ազգային ժողով, պիտի ինքը իհարկե անձեռնմխել։ Այսինքն, եթե նժարին դնում ես պատգամավորի այսպես ստատուսը ավելի այսպես Սաթենիկ ջան, ներողություն եմ խնդրում ընդհատելու համար, որ մի տարուց ավել է տեսել եք, արդեն 9 ամիս է ես կառավարում եմ, այդ քրեական գործերը նոր չէ որ հարուցված են, դատական պրոցեսներում գնում է, ոչ մի տեղ, ոչ մի րոպե վախի այդ արտահայտությունը իմ կողմից չի եղել։ Հիմա պայքարը հանուն հայրենիքի էր եւ դրան էլ ամեն խոչընդոտներ պետք է լինի։ Եթե մարդ մտնում է այս պայքարի մեջ, պետք է գիտենա, որ եւ վերելքներ կան, եւ վայրէջքներ կան, եւ հետապնդումներ կլինեն, եւ հարվածներ կլինեն։ Եթե այդ ամեն ինչը ես էլ ձեզ ասեմ, հասուն մարդ եմ, գիտակցում եմ, ի սկզբանե եմ գիտակցում, այն որ Գյումրու քաղաքապետը 25 թվականին հայտարարություն արեց, ելույթ ունեցավ, որ ինձ կալանավորեն, ինձ փոխարինե Ավետիս Առաքելյանը, այդ ամբողջը մենք խոսել էինք, զրուցել էինք, այսպես ասած, ինչ որ վայ ավականի է կամ վայ պատգամավորության բան է, վեշտանք ութպես անուններս գրելով չէ, մենք պատկերացումով ենք գնում, դատողությունով, ամեն ինչով առաջ ենք գնում եւ առաջն ասված իսկ կարծում եմ, որ մի օր անպայման հայ ժողովուրդը կգա այն մտքին, որ միակ ու միակ փրկությունը իր միասնության մեջ է։ Պարոն Առաքելյան, ստուգումներ էին իրականացվել Ասել եմ, պատասխանել եմ այդ քաղաքապետարանում, հարցին։ ինչ ընթացք ունեցավ, որքան Դեռ տեղյակ եմ, հիմա էլ հրաժարական չեմ հետևել, մի վրա ասել։ Որքան տեղյակ եմ, հիմա էլ են այդ ստուգումները ընթանում, ինչ Ինչ մի հատ էլ հարցեք։ Ստուգումներ էին, չէ՞, քաղաքապետարանում Հա, հա, ինչ եկել են տարածքային կառավարման նախարարությունից, կադրային ստուգումները կանցկացվե, երզակացությունը ուղղել են մեզ, մենք այդ երզակացությունը անպայման ուղարկել ենք, թե դեռ չենք ուղարկել խմբակցություններին, կուղարկենք խմբակցություններին, որ խմբակցություններն էլ ծանոթանան, համապատասխան աշխատակազմի բաժնի ղեկավարի հետ քննարկումները կատարենք։ Հիմնականում, եթե չեմ սխալվում, շեշտը ուղղված էր գործակալներին եւ փորձագետներին, ասեմ ձեզ, որ այդ նախկիններից էինք մենք ժառանգել, դեռևս դեկտեմբեր ամսվան 25 թվականի դեկտեմբեր ամսվանից ավականին որոշում կայացրեց, որ հաստիկացուցակները պետք է ավելացվի տարբեր բաժիններում եւ ունենք այդ խնդիրները, մենք աշխատողների խնդիրներ ունենք, մինչեւ առ այսօր 7-րդ ամիսն է արդեն լրանում է, մեզ դեռ չեն տվել այդ հաստիկները։ Այ շատ շնորհակալ եմ հարցի համար, հիմա կբարձրացնեմ, թող պարոն նախարարն էլ իմանա, տեղյակ լինի, որ տվեք մեր հաստիկները, որ մենք էլ կարողանանք այդ կրճատումները անենք, լրացնենք։ Կոնկրետ մենք 25 թվականից գործել ենք քաղաքի աշխատանքը չպարալիզացնելու համար, դրա համար է այդ գործակալներն ու փորձագետները, ուրիշ ոչ մի բան չկա այդտեղ չեմ տեսնում։ Հիմնական շեշտադրումը դրա մեջ է, մենք էլ դա կուղենք։ Որ օրը տվեցին մեզ հաստիկները, այդ հաստիկների կարգավորենք ու մնացած, թեպետ ասեմ ձեզ, փորձագետներ կան, որոնք իրոքից պետք է մնան, որովհետև անհրաժեշտ են այդ մարդկանց գործառույթը, հենց բուն փորձագիտական ծառայություն մատուցելն է մեր քաղաքի։ Պարոն Առաքելյան, մի հարց էլ, ներկայացնում եք կոմունիստական կուսակցությունը, բայց այս պահին ձեր կրծքին ուժեղ Հայաստանի կրծքանշանն է։ Առողջություն։ Հիմա ինչպես հասկանանք, դուք որ կուսակցությունն եք ներկայացնում։ Ես անկուսակցական եմ, ուժեղ Հայաստանի մեջ էլ ես անկուսակցական եմ, բայց միանշանակ ուժեղ Հայաստան դաշինքի անդամ եմ եւ պատգամավորության թեկնածություն եմ առաջադրել։ Պարոն Առաքելյան, դուք ասում եք խմբակցությունում, հա, կարծես Ինչպես Ձեր խմբակցությունից մանդատից հրաժարվելու մասին խոսակցություններ գնաց Արտակ Հովհաննիսյան, հա, կարծեմ։ Որտեղ է գնացել։ Իմ մոտ որ չի եղել։ Մամուլում ամեն իմ մոտ որ չի եղել, հավատացրու։ Եթե լինի, ապա անպայման մեր մամուլն է կտեղեկացնի։ Ավագանիներից ստացել եք ինքնապատրաստ։ Ինչպես ասում են, հետևեք բանին, լրահոսին, պաշտոնական լրահոսին։ Դիտարկում եք, ով կարող է ձեզ փոխարինել։ Ոչ, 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 այդպիսի քննարկումներ չի եղել։ Դուք կաք։ Ինքնաբացարկներ մյուս խմբակցություններից ստացել եք, որովհետև արդեն ժամանակն է եւ տեղեկություններ կա, որ օրինակ քաղաքացիական պայմանագրից այս կամ այն թեկնածուները վերցնելու են Չենք ստացել, դեռ չենք, պարոն Մալխասյան, չենք ստացել, չէ, դեռ չի եղել։ Ժամկետները չի լրանում արդեն ստանալու հետ կապված ինքնաբացարկների։ Մինչև օգոստոսի 2-ն է երևի, եթե չէ։ 21-ին։ Հա։ Մինչև ամսու 21-ը կամ պիտի մի մանդատից հրաժարվել։ Չէ, չէ, ամսու 21-ին, եթե չեմ սխալվում, սեք դե էլ այդ բանը չես կարող ներկայացնել, բայց ամսու 2-ին նոր հրաժարականը կարող ես տաս, մինչև ամսու 2-ը։ 1-ին կարող ես հրաժարական տաս, գնաս արդեն վերջնական վերցնես մանդատը։ 20-ին այդ բանի դիմումը ներկայացնելն է, էլի, որ հրաժարվում ես մանդատից։ Տեսեք, քաղաքացիական պայմանագրից, հա, օրինակ երեկ խմբակցության քարտուղարը ստատուս էր գրել, որ ինչ եղավ շների ապաստարանը, մի ապաստարանի չէ, որ չկարողացան կառուցել։ Է, հա, ստատուս գրելով խելերցերին, թող գան նստեն, լսեին, ինչ բարձրացնեին հարցերը։ Երկու նիստ է չեն գալիս, չեն ներկայանում։ Ինչ ես արձագանքեմ, ասել եմ բազմիցս, անցած տարվանից այնպես եղավ, որ միտումնավոր, հենց միտումնավոր արդեն կարող եմ բարձրաձայնել, որ միտումնավոր տապալվեց 128 միլիոն դրամանոց, եթե չեմ շփոթվում, վերջում էլ 4 միլիոն ավելացրեցինք, 132 միլիոն դրամանոց շների կացարանի ծրագիրը 5 անգամ մրցույթի ենք ներկայացրել, չի եղել։ Մեր մոտ աշխատանքները գնում են, ասել եմ, որ մեր բյուջեով էսկիզային տարբերակը ներկայացրել եմ, զուտ մի խնդիր կար, եթե չեմ սխալվում, նոտարի հետ, որ վերջնական այդ շենքը մեր բալանսի վրա լինի, եւ մենք կհայտարարենք մրցույթ։ Կհայտարարենք շների կացարանին մրցույթ։ Պարոն Առաքելյան, ասացիք 9 ամիս արդեն դուք եք ղեկավարում Գյումրին, այս ընթացքում ակնհայտ է ձեր եւ իշխանության հակասությունները։ Դուք բյուջեի, պետբյուջեից ստացվող գումարների խնդիր ունեցել եք, օրինակ Գյումրին ունեցել է երբևէ այս ամիսների ընթացքում խնդիրներ, Դոտացիայի հետ կապված, չէ, որևէ ծրագրի հետաձգում։ Չէ, դոտացիայի հետ կապված խնդիրներ չենք ունեցել։ Խնդիրները կապված է որոշումների հետ, բազմիցս ասել եմ, սոցիալական այդ դրամական օգնությունները, հետո աճուրդային այս կարգի փոփոխությունը, որը մեզ շատ հետ գցեց, էլեկտրոնային տարավ, խոչընդոտ է նաև այդ գնահատումները գույքի, հողի, որովհետև մրցույթներ ես հայտարարում, մասնակցում են չափագրությունների մրցույթները, տարբեր մարդիկ են մասնակցում։ Մարդ կա, որ Իջևանից մասնակցել է չափագրության մրցույթների։ Այսօր այդ մարդը գտնվում է տնային կալանքի տակ։ Հիմա փորձում ենք մենք հասկանանք այդ ինչ է պիտի կասեցնի։ Հասկացեք, ժամանակային հատվածներով այնպիսի ժամանակ է, որ ինչ որ մրցույթ կասեցնում ես, հիմքը դնում ես, որ այդ մարդը չի կարող եւ այլն, ինչ որ հանգամանքներից ենելով պրոցեսը սկսվում է 20-օրյա, եթե չեմ սխալվում, ժամկետ, այդ ժամկետը պիտի անցնի, դրանից հետո մրցույթ պիտի հայտարարվի։ Մրցույթը հայտարարեցիր, հրատապով եթե հասցրիր, կետերը կան, 7 օրվա լավ, չէ, ուրեմն էլի 10 օրվա պարապուր, 20 օր եւ այլն, մեկ էլ տեսնում ես, որ տարին կես է գնում։ Այդպիսի մեխանիզմները պետք է ավելի հեշտացվի։ Հետո առաջներում, եթե չեմ սխալվում, տես այդ բանը համակարգը ավելի լավ է, որ 3 անգամ մրցույթ ես հայտարարում ու մրցույթը չի կայանում, կարող ես ուղիղ արդեն պայմանագիր կնքես շինարարի հետ։ Տես, որ այդ շների կացարանը ձեզ բուն օրինակ, եթե մենք այդպիսի կարգը ունենայինք, այդպիսի կառավարության որոշումը ունենայինք, արդեն ինչը լինի, այսպես ասած, մի խելքը գլխին շինարար կգտնենք եւ իր հետ ուղիղ պայմանագիր կկնքենք եւ սկսենք, որ եկեք կատարեք այդ աշխատանքը։ Այն բաներ կան, որ անում են իշխանությունները, չգիտեմ արդեն ով է ինչ ուղղություն ցույց տալիս։ Այդպիսի բաներ պետք է քննարկվի համ մարզպետարանների հետ, համ առաջնակարգ համայնքների եւ քաղաքապետարանների հետ։ Պարզ օրինակ բերեմ, առաջնացված, տեսնենք, թե ես էլ չլինեմ, մեր ուժն էլ որ ներկայացվավ, այստեղից շատ բաներ կան, օրենսդրական փոփոխություններ։ Սեփական հողի վրա ապօրինի շինարարություն կատարելը կտուգանվի 700 հազարից սկսած մինչև միլիոններ, քաղաքային, համայնքային հողի վրա ապօրինի շինարարությունը 200,000 դրամ, որը աբսուրդ է, սխալ է, պետք է փոփոխությունները այդպես լինեն, որ քաղաքացին հասկանա, որ չի կարելի քաղաքային հողի վրա ապօրինի շինարարություն կատարել։ Դա ավելի ազգաբաշխական գումարների Պարոն Առաքելյան, դուք ձեր նշանակման վերաբերյալ ասացիք, որ դա երկար քննարկումների արդյունք է եղել, տրամաբանական է եղել այդ քայլերը։ Ես հիշում եմ նաև պարոն Ղուկասյանը մեզ հետ զրույցի ժամանակ նշեց, որ վստահելի մարդ պետք է նշանակվի առաջին քաղաքապետ եւ հենց այդ պաշտոնն է, որ չի զիջելու։ Հիմա դուք նշում եք, որ ամսի 17-ի որոշմանն եք սպասելու, դատարանի որոշմանը, այն դատարանի, որի վերաբերյալ Նիկոլ Փաշինյանը նշում էր, որ չկա որևէ մի դատավոր, որ իր ասածը չանի, եւ մի դատարանի որոշմանն եք սպասում, եւ վերջերս էլ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ ընդդիմադիր ուժերի ներկայացուցիչները տասնամյակներով ճաղերի ետևում են լինելու։ Դուք դատարանից ինչ ակնկալիքներ եւ սպասելիքներ ունեք այս ասած չեմ ուզում մեկնաբանել այդ, որովհետեւ չգիտեմ։ Դե հանրությանն է ուղղված։ Հավատացեք, այդ խոսքերն ուղղված են հանրություն, հանրությունը, հանրային կարծիք պետք է ձևավորվի դրա համար։ Իմ կարծիքով չէ, այսպես ասեմ, մյուսի կարծիքով չէ, մյուս քաղաքական գործիչի կարծիքով չէ։ Պետք է հանրությունը, հասարակությունը հասկանա, արդյոք ինքը ցանկություն ունի այդպիսի իրականության մեջ ապրի։ Դրա համար էլ չեմ ուզում մեկնաբանել։ Մտածում եք, որ Վարդան Ղուկասյանը այդուհանդերձ ազատ է արձակվելու, Նիկոլ Փաշինյանի խոսքերն էլ լոկ ես այդպիսի բաներ չասեցի։ Չէ, ու այդ դեպքում Ես չէ, ասեցի, չեմ մեկնաբանում այդ։ Ակնկալիք ունեք դատարանից, որ Վարդան Ղուկասյանին որպես իրավաբանական կրթություն ստացած մարդ, իմ վերլուծություններով եւ ամբողջ այդ դատական պրոցեսների մասնակից լինելով հանդերձ, գտնում եմ, որ դատարանը այլևս էլ հիմքեր չունի։ Մինչև այդ էլ չուներ հիմքեր, հիմա առավել եւս չունի։ Սպառվել են այն ամեն ինչը, ինչ որ մեկնաբանել են։ Ես դա եմ, որպես իրավաբան եմ ես հիմա խոսում, այդ ամեն ինչը հետևելով, վերլուծելով։ Այսինքն քաղաքական որևէ պայմանավորվածություն չկա այդ ամեն ինչի հիմքում Վարդան Ղուկասյանի ենթադրյալ ազատ արձակումը։ Ինչ կարող է լինի։ Քաղաքական պայմանավորվածություն ունենայինք 9 ամիս առաջ կենայինք, չի մի Հիմա չի ստացվել հնարավոր է։ Ով ասեց։ Դուք ինչ գիտեք ինչ է։ Մենք ուրեմն Գյումրու քաղաքապետին, չգիտեմ, դուք հաստատ ավելի լավ կճանաչեք, գիտեք թե ինքը ինչ բնավորության տեր մարդ է, ինչպիսի տեսակետներ ունի, ինչպիսի դիրքորոշումներ ունի, միանշանակ ձեզ ասում եմ, չկա այդպիսի բաներ։ Ես զուտ հիմնվում եմ իմ խոսքերը, նորից եմ կրկնվում իրավական գնահատականների վրա, իրավական վերլուծություններով են էլ այդ իմ հայտարարությունները դրա հիման վրա է։ Եվ միանշանակ չի կարող ուրիշ բան լինել դրա տակ։ 8 միլիարդանոց ծրագիր, հա, ներկայացվեց սուբվենցիոն։ Այո։ Եթե հիմի ասում եք բնակարանաշինության հետ կապված դեռ սուբվենցիոն ծրագիրը չի հաստատվել, ինչ ակնկալիք ունեք, ինչ ակնկալիք ունեք, որ այս ծրագիրը, որ ավելի խոշոր է, մասշտաբային է, այս պիտի հաստատվի։ Երաշխիք, չգիտեմ ինչ։ Չէ, ուրեմն ասեմ ձեզ, մենք մեր աշխատանքներն ենք ցույց տալիս, որ անպայման միշտ ինչ եկել ենք 25 թվականից, օգտվել ենք սուբվենցիան ծրագրերից եւ շարունակում ենք օգտվել։ Այսօրվա ավականու որոշումն էլ դա է հաստատում, որ ընդհակառակը մենք ծավալներն էլ ենք մեծացնում եւ պատրաստ ենք համագործակցել, աշխատել։ Ոչ մի խնդիր չունենք սուբվենցիոն ծրագրերից չօգտվելու համար։